Ազգային ժողովի մեծագույն նախագահ, հարգելի գործընկերներ, շատ կարևոր հարց են քննարկում, իհարկե, բայց բոլոր դեպքերում ինձ մի բան իմ համար անհասկանալի է մնում, էլի, որովհետև որքանով ես գիտեմ, կրթական այն համակարգը, 12-ամյա համակարգը, որ ներդրված է, եկել է եվրոպական երկրներից։ Եվ անկեղծորեն ես իրապես չգիտեմ, այդտեղ զորահավաքների գործընթացը ոնց է իրականացվում։ Բայց հիմա մեր երկրի համար խոսանք երկու ասպեկտով։ Երբ որ ես դպրոցն ավարտեցի, շրջանավարտ էի, 16 տարեկան էի, 2 տարի ես հասունացա, մեծացա, եվ այլը, նոր գնացի բանակ։ Հիմա դպրոցն ավարտում են երիտասարդները, գնում են բանակ։ Մի ոպե ներողություն, պարոն Քոչարյան, Եվ նաև ձեր հանձնաժողովն է վերաբերվում իմ այդպես կոչված ոչ բարյացակամ վերաբերմունքը։ Հետևաբար ի՞նչ է նշանակում, ճիշտ է 18 տարեկան է երիտասարդը, բայց ինքը շրջանավարտ է, կեսաբանորեն ինքը 18 տարեկան է, հասկանալի է, բայց հոգեբանորեն, սոցիալապես եւ այլը, ինքը ընդհանրապես շրջանավարտ է։ Հիմա եթե գրողը տանի, կամ հարցից պատասխանեք, եվրոպայում ո՞նց է, եթե ինձ մեկ ինչի՞ է ճանապարհովետում։ Մեկը և երկրորդ դիտողությունը, բոլորս է գիտեք, որ 11 և 12 դասարանում երեխեքը դաշ չեն անում, չեն սովորում, ժամանակ են սպանում, բայց հարցը ոնց են գրուցում, ասում եք ենց անենք, որ դա դառնա բուհի առաջի տարին, դե անենք, գոնե էտի անենք, տենանք էտ ձևի ալինում, թե ձևի չի լինում։ Եվ պարոն Դումանյան, որ դուք ասում եք, օլիմպիադայի մրցանակակիրները ընդունվել են բուհ առանցքնության, շատ լավ է դա, ես չեմ առարկում, բայց դրանք գրեթե բոլորներ մասնավոր պարապունքների են գնացել։ Եթե մեկին գբերեք, ես շատ ուրախ կլինեմ, որ մասնավոր պարապունքների չի գնացել։ Շնորհակալություն։ Պարոն Աղազարյան, եվրոպական երկրներում հիմնականում պարտադիր զինծառայություն չկա եւ պայմանագրային է, պայմանագրային։ Իմ հետ մի վիճեք, չգիտեմ։ Ես հուսամ դուք բավարարված կլինեք, պարոն Դումանյան, համեցեք, հա, եզրափակիչ ելույթի հնարավորություն կա, պարոն Աղազարյանի մտահոգությունները խնդրում եմ հարատեք։ Շնորհակալություն, ուղղակի շատ հետաքրքիր թեմա բարձրացրեց։